Եվ այսպես ուշադրություն, ինչպես բոլոր հայ ժողովուրդը գիտի, ՆԱՏՕ-ի ռազմաութային ուժերի գլխավոր հրամանատարը ազգությամբ հայ է, եւ այսօր էլ պարզվում է, որ նա շատ լավ ջերմ հարաբերությունների մեջ է Ամերիկայի նախագահ Ջո Բայդենի հետ։ Նրանք վաղուցվա ընկերներ են եղել, եւ թե համագործակցության մեջ, թե իրենց ընկերության մեջ միշտ էլ քննարկել են Հայաստանի եւ հայ ժողովրդի ճակատագիրը, թե ինչպես պետք է իրենք օգուտան փոքրիկ երկ, որը հայտնվել է երկու կողմից թշնամական պետությունների միջև և շրջափակման ենթարկվել։ ՆԱՏՕ-ի հայ գեներալը վերջերս նշանակվեց այդ բարձր պաշտոնին Ջո Բայդենի կողմից, և սա նաև ազդակ էր Թուրքիային, որ ՆԱՏՕ-ի նման բարձր պաշտոնում նշանակվում է հայ, սա նշանակում է, որ թուրքերը հիմա գտնվում են ազգությամբ հայի վերահսկողության տակ, և ՆԱՏՕ-ի բանակներում հակաթուրքական մթնոլորտը մեծ է։ ՆԱՏՕ-ն ցանկանում է Թուրքիային հանել իր շարքերից, բայց Թուրքիային նրանք օգտագործում են դեռևս մի շարք խնդիրներ լուծելու համար։ Թուրքիան իրենց համար ուղղակի օգտագործելու զենք է։ Չնայած նրան, որ Էրդողան այդ ամենի շատ լավ գիտակցում ա ու վաղուց հասկացել ա, բայց շարունակում ա մնալ ՆԱՏՕ-ի կազմում, իմանալով, որ ՆԱՏՕ-ի երկրներում ինքը բարեկամներ չունի։ Ուղղակի պատահաբար հայտնվեց այդտեղ, որովհետև սպառնալիք էր հանդիսանում ամբողջ աշխարհի համար, որոշեցին Թուրքիային մտցնել ՆԱՏՕ-ի կազմ, որպեսզի կարողանան գոնե Թուրքիային վերահսկել տվյալ կառույցի շրջանակներում, եւ Թուրքիան այդ դեպքում պատասխանատու է իր բոլոր քայլերի համար ՆԱՏՕ երկրների առջև, եւ սա էր միակ նպատակը Թուրքիային ՆԱՏՕ-ի կազմ մտցնելու համար, եւ նաեւ Ռուսաստանի դեմ են ինչ որ դավեր կազմում Թուրքիայի հետ մի շարք երկրներ, այդ թվում նաեւ Անգլիա։ Թուրքիան օգտագործվում է ընդդեմ Ռուսաստանի եւ ընդդեմ հենց ինքն իրեն, և շատ շուտով, երբ այս ամեն ինչը վերանա և Թուրքիային այլևս օգտագործելու կարիք չլինի կամ Թուրքիան սպառի ինքն իրեն, Թուրքիային վռնդելու են ՆԱՏՕ-ի կազմից։ Ասում են, որ Ջո Բայդենը ճանաչեց ցեղասպանությունը, քանի որ ինքը բավականին շատ հայ ընկերներ է ունեցել, և առաջին հերթին իր խոստումը պահել է հենց իր ընկերների առջև, նա խոսքեր տվել իր ընկերներին, ամբողջ հայ ժողովրդին, և դառնալով Ամերիկայի նախագահ, ինքը չէր կարող ուղղակի անցնել իր խոսքի վրայով, քանի որ մի ամբողջ ազգ սպասում էր այդ օրը այդ խոսքին, ու Ջո Բայդենը իր խոսքի տերը եղավ, և այդ օրը Թուրքիայի համար սևով գրվեց պատմության մեջ։ Չնայած նրան, որ տասնյակ երկրներ են ճանաչել հայոց ցեղասպանությունը, Ռուսաստանի Դաշնությունն էլ առաջիններից է եղել, և Ամերիկան որևէ բան չկարողացավ փոխել հայ ժողովրդի կյանքում, և անգամ Թուրքիան, եթե ընդունի հայոց ցեղասպանությունը, միևնույն է, կարելի ասել, որ ոչինչ չի փոխվելու հայ ժողովրդի ներկայիս կյանքում։ Ոչ մի տարած Թուրքիան չի վերադարձնի Հայաստանին, քանի որ Թուրքիան այսօր դեռ մի բան էլ Հայաստանից պահանջներ ներկայացնում, Թուրքիան է այսօր Սիրիայում մտել պատերազմի մեջ տարածքների համար, Թուրքիան է այսօր Իրանին սպառնում, և դրա համար է Իրանը ինքնապաշտպանությունը կազմակերպում նոր զորավարժություններ իրականացնելով, որպեսզի վախեցնի իր թշնամիների աչքը, Թուրքիան այսօր հաստատ որևէ զիջումների, այն էլ Հայաստանի առջև, չի գնալու։ Հայաստանը պետք է համակերպի պատմության դառը իրականության հետ, և նստել լաց լինելու փոխարեն ավելի լավ է զենք արտադրենք, թող թուրքերը լաց լինեն։ Ամբողջ աշխարհի առջև լաց են լինում, ցեղասպանություն են արել, ցեղասպանություն են արել, և այդպես շարունակ 100 տարվա մեջ Հայաստանը մնաց նույն Հայաստանը, նույն աղքատ Հայաստանը, նույն վատ վիճակով Հայաստանը, նույն սանանք Հայաստանը, իսկ Թուրքիան 100 տարվա մեջ դարձավ աշխարհին թելադրող պետություն, նրա համար, որովհետև թուրքերը չէին լացու, թուրքերը զենք էին արտադրում, թուրքերը փող էին ստեղծում, ոչ թե փող էին ուտում պետությունից։ Հայ ժողովրդին պետքա այլ մտածելակերպով ղեկավար, որը վերջ չկտա լացին, և կփորձի այնպես անել, որ թշնամիները այլևս լացեն։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություններ Թուրքիայից։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը շուտով հրաժարական է ներկայացնելու այն պատճառով, որ ինքը այլևս ֆիզիկապես ի վիճակի չէ ղեկավարել Թուրքիան։ Նրա մոտ հայտնաբերել էին քաղցկեղ, որը գնալով սպանում է Էրդողանի ներսից, իսկ Էրդողանի կնոջ մոտ հայտնաբերել են կորոնավիրուս։ Էրդողանը որոշում է իր իշխանությունը, թե ում թողնի։ Առաջին թեկնածուն իր փեսանը, և կստացվի այնպես, որ
Էրդողանը իշխանությունը եթե թողնի իշխեսային, ապա Էրդողանի տղան կարող է դա ճիշտ չընկալել եւ սկսվի ընտանեկան վրեժխնդրություն եւ հակառակ դեպքում նույնը եւս լինելու է։ Թե ում կթողնի իշխանությունը Էրդողանը, դա բնականաբար երևի պարզ է արդեն բոլորին, նա իր իսկ ցանկությունն էլ վաղուց հայտնել է, որոշումը լինելու է բնականաբար Բայրաքթարին, քանի որ նա Թուրքիայի համար ստեղծել է Բայրաքթար ամոթաչու թռչող սարքը եւ կոչել իր իսկ անունով, ապա ավելի ճիշտ կլինի, որ հենց նա էլ դառնա Թուրքիայի ղեկավարը, սրանով ամբողջ Թուրքիան նախ եւ առաջ նրան վստահության քվե կտա եւ հետո էլ Էրդողանը հանգիստ կլինի, որ միասին իրագործած այդքան հանցագործությունների մեջով անցած ինչ որ մեկն է դառնում իշխանության, ով որ գիտի ձևերը, թե հետագայում ինչ հանցագործություններ կարելի է անել միջազգային հանրության դեմ։ Էրդողանի կյանքին շատ քիչ է մնացել, Էրդողանը ինքն էլ պարբերաբար խոստովանում է այդ մասին, բժիշկները նրան երկար տարիների հույս չեն տվել, նա մոտ ապագայում հրաժարական է ներկայացնելու իշխանությունը փոխանցելու համար եւ կյանքի մնացած տարիները որոշել է վայելել ինչ որ մի հանգիստ տեղում, այսքան տարիների իր թալանածը վերջապես ծախսելով։ Միգուցե Թուրքիայում գա նոր ղեկավար եւ իրավիճակը փոխվի, նաեւ փոխվի Թուրքիայի պատկերացումը հայ-թուրքական հարաբերություններում եւ հայ-ադրբեջանական հարաբերություններում, քանի որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեվ ամեն ինչ որոշում է հենց Թուրքիան, ռազմական գործողությունների սկսելն էլ որոշվեց Թուրքիայում եւ ստացավ թուրք գեներալների աջակցությունը եւ միանգամից Թուրքիայից զորքը տեղափոխվեց Բաքու, որպեսզի պատրաստություն տեսնեն եւ սկսեին Լեռնային Ղարաբաղում պատերազմը ընդդեմ բնակչության։ Եվ օգտագործվեց ամեն ինչ, ինչը որ դեմ էր պատերազմական բոլոր կանոններին, իրենք միասին օգտագործեցին այդ ամեն ինչը, անցնելով բոլոր օրենքների վրայով եւ իրագործեցին պատերազմական միջազգային շատ մեծ հանցագործություն, ինչը որ մարսեցին եւ մինչեւ հիմա ոչ ոք դրա համար պատասխանատվության չի ենթարկվել։ Տարբեր ազդյաններում եվրոպական քննարկում է գնում Լեռնային Ղարաբաղում կատարվածի վերաբերյալ, գերիների վերաբերյալ, բայց ոչ ոք այդ հանցագործությունները իրականացնելուց հետո պատասխանատվության չի ենթարկվել եւ որևէ սանկցիա տվյալ երկրների նկատմամբ այդ դեպքի առիթով չի գործադրվել, բայց խոսակցությունները գնում են, որ Թուրքիան եւ Ադրբեջանը միևնույն է պատժվելու են եւ պատժվելու են ամենածանր սանկցիաները կրելով իրենց վրա։ Այս պայդրությամբ ամենակարևոր խնդիրը դա գերիների հարցն է, գերիների վերադարձը, եւ այս առիթով եւս Եվրոպան ամերիկան քննարկումներ են ունենում, բայց դեռ եւս ոչինչ չկա, որովհետեւ չեն ցանկանում իրենց հարաբերությունները լարել Թուրքիայի հետ։ Եվրոպային էլ դեռ եւս պետք է ադրբեջանական նավթը, դրա համար շատ չեն ուզում նեղացնել Ադրբեջանին։